Մեկի բերման չեն ենթարկել։ Դե հենց նոր ձեզանից լսեցի, մարդ են տարել, հա։ Դե 20 հոգու մասին։ Բախում լարված իրավիճակ։ 10-ից 25 հոգու բերման են ենթարկել։ Տեսեք, տեսեք, ժողովուրդ ջան, այս արդեն երկար ժամանակ այս պրոցեսի մեջ ենք եւ բոլորը ոստիկաններից սկսած առհասարակ բոլորն է տեսել են, որ բացարձակ մեր կողմից որևիցե նեգատիվ, բացարձակ մեր կողմից, որ մեր կողմից որևիցե լարվածություն ստեղծելու ոչ միտում կա, ոչ էլ երբևիցե ցանկություն եղել է, ոչ էլ որ երբևիցե ցանկություն կլինի։ Համենայն դեպս մենք մեր տեղը ամուր կանգնած ենք եղել միշտ ու ամուր կանգնելու ենք միշտ, մենք մեր տեղում։ Այսօր բոլորս հավաքվել ենք, հազարավոր, տասնյակ հազարավոր հայրենակիցներ են իմացել, որ այսօր Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքի դատավարությունն է ընթանում հիմա։ Ես ոնց հասկանում եմ, դեռ մարդիկ գալիս են իրենց աջակցությունը հայտնելու, եթե որևիցե ինչ-որ մի պատճառով, չգիտեմ, փոքրիկ սադրիչների պատճառով միգուցե եւ նաեւ ինչ-որ մարդիկ ձերբակալվել են, իրավաբանները կզբաղվեն, ամեն ինչ նորմալ կլինի։ Համենայն դեպս տենց մանր-մանր, ոչ էլ ոչ մանր-մանր բաներով մեր մեծ պայքարից ոչ մեկ չի կարա հետ պահի, այդ Նիկոլը կլինի, ով ուզում է լինի, գնալու ենք, մինչեւ ունենանք ուժեղ Հայաստան եւ բան չի մնացել, շուտով կունենանք։ Մենք ենք շնորհակալ։